Բարի օր, սիրելի ունկնդիրներ, ձեզ ողջունում ենք մեր այսօրվա հերթական վեբինարում և ինչպես միշտ այդ դպրոցը ամեն շաբաթ ժամը 4-ին կազմակերպում է վեբինար ուսուցիչների համար և ուսուցիչները փորձում են կիսվել իրենց փորձով, առաջարկում են նոր հնարներ և մեթոդներ, որը իհարկե կօգնի մեր այս իրավիճակի թելադրանքով առօրյա առցանց ուսուցման խնդիրները հեշտությամբ լուծելու համար։ Եվ ամեն անգամ, ամեն շաբաթ օր ժամը 4-ին, եթե հարցեր ունեք կապված առցանց ուսուցման հետ, ունեք խնդիրներ կամ թեկուզ տեխնիկական խնդիրներ, որոնց լուծման համար խորհուրդների կարիք ունեք, կարող եք այդ դպրոցի Facebook-յան էջում հարցեր գրել կամ մեր նախորդ 4 վեբինարների հղումների տակ նաև թողնեք ձեր մեկնաբանությունները, մենք սիրով կպատասխանենք ձեր հարցերին։ Այսօր այդ դպրոցի ուսուցիչները հերթական անգամ կկիսվեն իրենց փորձով և կօգնեն հաղթահարել ուրեմն առցանց ուսուցման խնդիրները և ինչպես նաև կառաջարկեն նոր մեթոդներ, որոնք կնպաստեն առցանց ուսուցման ուսումնառության բարձրացմանը։ Մեր առաջին խոսնակն է այդ ավագ դպրոցի ուսուցչուհի Արևիկ Հայրապետյանը, և Արևիկը մեզ այսօր կներկայացնի, թե ինչպես կարելի է համակարգչից վերբեռնել պատրաստի ստուգողական կամ այլ աշխատանքներ և ինչպես կարելի է յուրաքանչյուր աշակերտի աշխատանք առանձին անհատական ստուգել և ինչպես նաև մեկնաբանություններ կատարել։ Արևիկ։ Բարև ձեզ, շատ հաճելի էր լսել ձեզ և տեսնել այստեղ այս եթերում, ինչպես Սրբույն ասեց, ես ռուսաց լեզվի ուսուցչուհին եմ այդ ավագ դպրոցում և պատրաստ եմ ներկայացնել այսօր մի գործառույթ, որը ժամանակի թելադրությամբ այս պահին շատ ակտուալ է, քանի որ ինչպես բոլորս գիտենք, արդեն տարին եզրափակվում է և մենք պետք է ամփոփիչ աշխատանքներ ունենանք, որոնց հիման վրա մենք կարող ենք և քառորդ փակել և տարեվերջյան գնահատում անցկացնել։ Հիմա կփորձեմ ես կիսվել իմ էկրանով և ցույց տամ այս գործառույթը, որը որ կօգնի արագ կազմակերպել այդ աշխատանքը։ Մեկ-երկու բառով ասեմ աշխատանքի առավելություններից, այն առավելությունը գիտեք ինչն է սա, որ հնարավորություն է տալիս մեզ գնահատել աշխատանքը։ Երկրորդը օգտագործել ունեցված ռեսուրսները, ասենք մենք բոլորս միանգամից հայտնվեցինք մի իրավիճակում, երբ պետք է պատրաստ լինենք գտնել ինչ-որ նոր լուծումներ, իսկ դա շատ ժամանակ է մեզանից ընդհանրապես խլում և եթե մենք կարողանանք օգտագործել արդեն ունեցած ռեսուրսները, դա կխնայի մեր ժամանակը։ Եվ ամենակարևորը, որ շատ համակարգված է լինում այս տիպի աշխատանքը և մենք մեկ տեղում ունենում ենք ամբողջ դասարանի աշխատանքների ցուցակը, որը որ հնարավորություն է տալիս անմիջապես օգտագործել այն։ Հիմա ես ցույց տամ, երևում է իմ համակարգչի էկրանը, կիսվել եմ ես արդեն։ Ասենք օրինակ հիմա ես այսպես էքսպերիմենտալ խումբ ունեմ բացած, այդտեղ միանգամից ցույց կտամ, թե ինչպես ենք անում։ Այստեղ փորձարկումներն են բոլոր կատարում, որ հետո արդեն միանգամից անցկացնել այնտեղ։ Այսինքն, եթե այստեղ մենք ունենք, տեսնում եք վերևում մի քանի գործառույթներ, զադանի ինձ մոտ ռուսերենով է տրված, սա կարող ենք բացել և նայեք, հիմա ինքը մեզ հնարավորություն է տալիս создать։ Մենք կարող ենք на основе существующего, ասենք, եթե արդեն ունենք որևէ մեկը, այդտեղից վերցնել միանգամից, ընդ որում մեզ հնարավորություն է տալիս այն խմբերը, ում հետ մենք կիսում ենք, իհարկե ուսուցչի թույլտվությամբ միանգամից պատրաստի իրենց աշխատանքով կիսվել և կարող ենք ինքներս ստեղծել նորը, տեստը չենք վերցնում, մենք վերցնում ենք արդեն աշխատանքի տարբերակը։ Այստեղ անպայման պետք է մենք նշանակենք աշխատանքի անվանումը, պետք է դնել, որպեսզի հետագայում հեշտ լինի գտնել։ Եվ կախված աշխատանքի որակից, թե ինչ տիպի աշխատանք ենք մենք առաջարկում, դա կարող է լինել վերլուծական աշխատանք, թե ստուգողական աշխատանք, թե ինքնուրույն աշխատանք, մենք կփոխվի նաև չափորոշիչների
տիպը, թե ինչպիսի չափորոշիչներ մենք կտանք գնահատման համար։ Հիմա ասենք ենթադրենք ես այստեղ դնում եմ ինքնուրույն աշխատանք, հա։ Իմ ունեցած ռեսուրսներից իհարկե սխալ բան ոնց որ, ահա չէ, իմ ունեցած ռեսուրսներից ես կարող եմ OneDrive-ից որևէ բան վերցնել, որևէ հղում կարող եմ այստեղ, եթե դնենք, մենք ինչ հղում ուզում ենք արդեն կարող ենք լինել, նոր ֆայլ ստեղծել, դա Word-ի տեսքով, պրեզենտացիայի տեսքով կամ Excel-ի տեսքով, խմբից որևէ մեկից վերցնել աշխատանք կամ անմիջապես մեր համակարգչից եւ միգուցե անցյալ տարվա աշխատանքներից վերցնել որևէ բան եւ անմիջապես այստեղ ներկայացնել, ասենք օրինակ, եթե самостоятельно работу մենք գրեցինք, երևի թե հարմար կլինի ինքնուրույն աշխատանքի համար վերցնել այստեղ ինչ որ մի, նայեմ որն է հարմար, ինդիվիդուալ ինքնուրույն աշխատանքի համար, որ որևէ այդպիսի աշխատանք վերցնենք, ասենք այս է, այս աշխատանքը, մի փոքր սպասում ենք, որ արդեն հենց լինի պատրաստ, մի անգամից տալիս ենք պատրաստ։ Հիմա մեր աշխատանքը արդեն կիսատ պատրաստ է, կիսով պատրաստ է։ Այստեղից մենք կարող ենք, ընդ որում ասեմ, ձեզ կարող ենք ընտրել աշխատանքը մեկ որևէ աշակերտի համար, այստեղ մեզ հնարավորություն է տալիս, եթե ամբողջ դասարանը արդեն ընդգրկված է, կոնկրետ ընտրել, թե որ աշակերտի համար եք դուք ուզում աշխատանքը ներկայացնել կամ ինքը ժամանակը տալ, որ ինքը լուծի։ Գնահատման մեթոդները, ինչպիսի գնահատման մեթոդներ ենք անում, ասենք, եթե մենք ունենք վերլուծական աշխատանք, սա արդեն թիմում պատրաստի եղել է այսպիսի վերլուծական աշխատանքի համար չափորոշիչներ, միանգամից կարող ենք սա օգտագործել, բայց քանի որ մեզ մոտ ինքնուրույն աշխատանք է, այստեղ մի քիչ չափորոշիչները ուրիշ է լինելու, կարող ենք ընտրել եւ փոխել չափորոշիչների ձևը։ Անպայման էլի նույնպես պետք է գրվի վերնագիր տրվի, որտեղ եթե վերնագիր չտանք, այստեղ մեզ թույլ չի տա դա տեղադրել։ Ну եւ նորից գրեմ, որ Այստեղ կարող ենք միանգամից նկարագրությունը տալ, թե ինչ ենք պատկերացնում, թե ինչ աշխատանք է լինելու, ինչ բնույթի աշխատանք է լինում, սովորաբար մեզ մոտ ինքնուրույն աշխատանքները 6 կամ 5 կետից են բաղկացած լինում, համապատասխանաբար այստեղ արդեն մեզ մոտ կան չափորոշիչները եւ կարող են գրել, ասենք, թե առաջին չափորոշիչի համար կրիտերի номер 1, допустим, или критерий 1 Նաև ասեմ, որ այստեղ ունենք հնարավորություն բացել բալերը եւ ինքը այստեղ եթե նկատեցիք ուշադրություն դարձրեք, այստեղ միանգամից մեզ մոտ բերում է թվային արտացոլումները։ Գերազանցի համար մենք կարող ենք արդեն գրել ինչ պահանջներ պետք է ունի, 3-ի համար ինչ կարող է ունենալ, 2-ի համար, 4-ի համար եւ այլն։ Եվ սա հնարավորություն է տալիս նաև ավելացնել կամ պակասացնել, ահա այստեղից եթե տեսեք ավելացնում ենք եւ այս տարբերակով պակասացնում։ Երկրորդ բաղադրիչը այստեղից ենք ավելացնում, ընդ որում այստեղ մենք ունենք տոկոսային հարաբերություններ, ինչքան մեզ մոտ ավելանում է չափորոշիչները, այնքան այստեղ ինքը արդեն ավտոմատ կիսում է, բաշխում է։ Կարող ենք նաեւ ինքնուրույն մենք ինքներս տանք տարբեր չափեր կամ տարբեր 70, բաղադրիչի տոկոսային հարաբերությունները, հա, կարող ենք ասենք տալ 70, 25 եւ առաջինի դեպքում էլի 25 ու հետո արդեն միանգամից դնենք իբրև կատարվածի, բայց եթե այստեղ մենք դնում ենք լաժեց, արդեն մեզ մոտ ավտոմատ ինքը այնտեղ կլինի։ Հա, այստեղ մենք չենք գրել, երևի դրա համար էլ չի պահպանում, հա, պետք է գրել ամեն մեկին համապատասխան նկարագրությունը դնել, ամեն մեկին համապատասխան նկարագրությունը դնելուց հետո արդեն ինքը ավտոմատ կպահպանի։
Ես սա չեմ պահպանի, ուղղակի ցույց կտամ արդեն մեկ ուրիշ աշխատանքի վրա, պատրաստի աշխատանքի վրա, թե ինչպես է դա լինում աշխատում։ Կոնկրետ արդեն հիմա, երբ մենք ունենք նշանակված աշխատանք, կատարված աշխատանք, ասենք այ օրինակ կոնկրետ կա այստեղ աշխատանք, որը կատարել են վերլուծական բնույթի աշխատանքի եղել դա։ Ինչն է առավելությունը այս համակարգի, որ մենք միանգամից ունենում ենք մեկ տեղում հավաքած բոլոր աշակերտների աշխատանքները։ Միանգամից նա մեզ ցույց է տալիս եւ կարող ենք անմիջապես տեղում տեսնել ով է կատարել, ով է ուշացումով կատարել կամ ով չի կատարել, ընդհանրապես ուղղակի դեռ որ ժամանակ է ուզում էլի պետք է կատարի, ինչ որ ժամանակ պետք է։ Ասենք կոնկրետ վերցնենք մի աշխատանք, հիմա ես ցույց կտամ, թե ինչպես աշխատանքի վրա անմիջապես տեղում աշխատանքը ստուգել, փոփոխություններ որևէ կատարել եւ հետո անել։ Այստեղ տրված է եղել մի քանի աշխատանք, ինքը ընտրել է, ասենք, այս աշխատանքը կատարել է եւ հիմա ես փորձեմ ցույց տալ։ Այստեղ կա edit document կնոպկա, այդպես ասեմ, հա։ Մենք դա եթե սեղմենք, մեզ հնարավորություն է տալիս անմիջապես աշխատել իր մոտ։ Մի քիչ սպասենք, որ բացի, ահա, հենց բացվեց այս editing-ի համակարգը, արդեն մենք սովորաբար ինչպես Word-ի մեջ ենք ստուգում, նույնպես այստեղ վերցնում ենք այդ գրիչը եւ ասենք ես հիմա ստուգումներ չեմ անի, ուղղակի ցույց կտամ, որ ինչպես եթե դու ջնջում ես, ինչ որ մի բան նշում ես, քո ինչ որ մեկ ուրիշ բան ես մեկնաբանությունում նշում, հա, ասենք դա եւ հիմա թե ինչպես կարող ենք կոմենտ գրել։ Այս արդեն այստեղից միանգամից ավելացնել նոր կոմենտ, բացատրությունը այստեղ գրենք եւ հետո այս լակով արդեն անմիջապես ցույց կտանք, թե ինչպես ենք մեր կոմենտները աշակերտը այնտեղ արդեն կտեսնի միանգամից, հա։ Գնահատման համար էլ մենք այստեղ այն երբ որ ունենք կրիտերիացիոն, երբ որ լրացնում ենք բոլոր այդ տողերը, մեզ բերում է եւ ընտրածին համապատասխան մենք բոլոր կոմպոնենտներով անցնելով արդեն դնում ենք գնահատականները մոտավորապես եւ վերջում արդեն երբ որ մենք տալիս ենք գատովը եւ զակրույց, ինքը ավտոմատ հաշվում է եւ գնահատականը բերում է։ Այստեղ նաեւ կա տեղ, որ մենք կարող ենք թողել մեր մեկնաբանությունները ընդհանուր արդեն աշխատանքին, ոչ թե կոնկրետ ամեն մի սխալի համար, այլ ընդհանուր աշխատանքի համար մեկնաբանությունը կարող ենք թողել եւ արդեն աշակերտները իրենք բացելով կտեսնեն միանգամից մեկնաբանությունները։ Իսկ Արևիկ, եթե կարելի է ես մեկ հարց տամ, այսինքն երբ որ այդ մեկնաբանությունները գրվում են եւ նաեւ ուղումները արվում են, աշակերտը դա միանգամից է ստանում, թե պետք է հատուկ մինչեւ ուսուցիչը չուղարկի, աշակերտը չի տեսնում դա։ Ինձ թվում է, երբ որ մենք փակում ենք, իրենք արդեն այնտեղ տեսնում են։ Ես դասարանային աշխատանք եմ փորձել այդպես կատարել, երբ դրել էի դասարանային աշխատանք որևէ, եւ իրանք անմիջապես աշխատում էին ու ես տեսնում էի։ Միգուցե 1 րոպեի տարբերությամբ, ասենք, դա այնքանով էր հարմար, որ դասարանում մենք աշխատում էին աշակերտները, անմիջապես դասի ժամանակ կարողանում էր բացել, ում ուզում էր, միանգամից տեսնում էր եւ ասում էր, գիտես, այստեղ սխալ ես անում կամ սխալ ուղղությամբ ես գնում, փոխիր ուղղությունը։ Մյուսները իհարկե դա արդեն լսում են, քանի որ դա դասարանային աշխատանք էր, թույլ էր տալիս, հնարավորություն էր տալիս մյուսներին նույնպես մասնակցել լսել, բայց աշխատելուց ամեն մեկը իր ֆայլի վրա էր աշխատում։ Ընդ որում, եթե ավագ դպրոցի աշակերտներ չեն եւ աշակերտներ են, որոնք նկարներ դնելու խնդիրներ ունեն, ասենք, թե չեն կարողանում ֆայլի հետ աշխատել, այստեղ ես հիմա չեմ հիշում, որ աշխատանքի դեպքում էր, բայց կային դեպքեր, որ երեխաները ուղղակի դնում էին իրենց նկարները։ Դա այդքան էլ հարմար չի, բայց եթե տարբերակ չկա, հնարավոր է նաև այդ տարբերակով։ Շնորհակալություն։ Խնդրեմ, ձեզ նույնպես շնորհակալություն, եթե հարցեր կլինեն, ես հաճույքով կփորձեմ հնարավորություններիս սահմաններում պատասխանել հարցերին։
Շնորհակալություն։ Իհարկե իմ կարծիքով շատերին օգնեց Արևիկ, ինչ դուք ներկայացրեցիք, քանի որ ուսուցչի համար ուրեմն մի կողմից դժվար է կազմել տեստերը, հա, պատշաճ որակով, իսկ մյուս կողմից նաև հաղթահարել այդ տեխնիկական դժվարությունները, այսինքն ժամանակատար է, երբ որ հավելվածի մեջ ուսումնասիրի, իսկ այս դեպքում ձեր ներկայացնելուց հետո արդեն կարծում եմ հեշտությամբ կարելի է օգտվել։ Ամեն դեպքում ուսուցչի համար ավելի քիչ ժամանակ կտանի, ժամանակ կխլի, այսինքն ակնարկը արդեն կօգնի, որպեսզի ուսուցիչը կարողանա քիչ-թե-շատ կողմնորոշվել այս հավելվածում եւ կատարել մեկնաբանություններ, ինչպես նաեւ ստուգել աշխատանքները։ Մի բան ասեմ, տեստի տարբերակում այնքանով է հեշտ, կազմելը մի քիչ երկար է տևում, բայց ստուգելը իհարկե շատ ավելի արագ է ստացվում, դա միանգամից բոլորը միասին մտնում են եւ լուծում են։ Իսկ այս տարբերակով կազմելը արդեն կարող ենք մեր հին ռեսուրսներից ունեցածի որևէ բան դնենք կամ հարմարեցնենք արդեն այս պարագայում, դա արդեն ստուգելու պահն է մի քիչ ավելի երկար լինում, այդպես մի քիչ ոնց որ հավասարվում են, աշխատանքի ժամանակի առումով հավասարվում է այդ պահը։ Ամեն դեպքում, եթե դասարանում աշակերտների քանակը մեծ է, ինձ թվում է այս գործիքը հեշտացնում է ամեն դեպքում աշխատանքը։ Եվ գիտեք ինչ, համակարգված է սարքում ամեն ինչ, բոլորը մեկ տեղում են լինում, ասենք մենք նախկինում էլ էինք ունենում այդպես վերլուծական աշխատանքներ, որոնք երեխաները մեզ ուղարկում էին, բայց դա անում ենք պոչտայի մեյլի միջոցով ենք անում եւ ուղարկում են, ֆայլը պետք է ներբեռնել, անունը փոխել, հետո կատարել փոփոխությունները ետ ուղարկել, մի քիչ ավելի երկարում էր աշխատանքը, այսպես շատ ավելի արագ է լինում։ Շնորհակալություն Արևիկ։ Ձեզ նույնպես։ Հարցեր ունենք, եթե հարցեր չունենք, ամեն դեպքում հարցեր ունենալու դեպքում, սիրելի ունկնդիրներ, ինչպես ես նշեցի արդեն, կարող եք այդ դպրոցի Facebook-յան էջի հենց մեր վեբինարի հղման ներքևում թողնել ձեր հարցերը կամ մեկնաբանություններ եւ մեր ուսուցիչները սիրով պատասխանեն ձեր հարցերին։ Իհարկե մենք նշեցինք մեկ գործիք, որը օգնում է ուսուցիչներին հաղթահարել ուրեմն աշխատանքները վերբեռնելու եւ ստուգելու, նաեւ մեկնաբանություններ թողնելու, բայց Teams հավելվածի առաջարկները բավականին շատ են եւ այդ յուրաքանչյուր հավելված մանրամասն մանրակրկիտ ուսումնասիրելու համար ուսուցիչ իսկապես բավականին ժամանակ է խլում եւ այդ պատճառով մեր մյուս բանախոսը ուրեմն Աստղիկ Խարատյանը այդ դպրոցի բնագիտության եւ ֆիզիկայի ուսուցիչ կներկայացնի թե ինչպես կարելի է Teams-ի Forms հավելվածի օգնությամբ ուրեմն հեռավար ուսուցում կազմակերպել։ Աստղիկ, լսում ենք ձեզ։ Ողջույն սիրելի Սրփուհի, իմ գործընկերներ եւ բոլորին ողջույն, ովքեր մեզ լսում են։ Այսօր ես կխոսեմ, թե ինչպես այս դժվարին օրերին, երբ որ հեռահար ուսուցում ենք իրականացնում, կարողանանք ավելի օպտիմալ օգտագործել Teams-ի հնարավորությունները եւ մի փոքր ուսումնասիրել եմ Forms հարթակը եւ այսօր ձեզ ցույց կտամ, թե ինչպես մենք կարող ենք Forms հարթակում ստեղծել հարցաշարեր եւ այդ հարցաշարերը արդյունավետ օգտագործել ուսուցման մեջ։ Ես այսօր հիմնականում կխոսեմ հետեւյալ հարցերի շուրջ։ Կանդրադառնամ Forms հավելվածի ընդհանուր գործիքաշարին, որպեսզի ովքեր ծանոթ շատ ավելի մանրամասն ծանոթանան։ Հարցաշարի կազմմանը կանդրադառնամ, մեկ հարցաշար միասին կկազմենք եւ այդ ընթացքում կանդրադառնանք բոլոր տեսակի հարցերին, որոնք Forms-ում կան եւ ցանկության դեպքում այդ հարցաշարի հարցերը կարող են կիրառվել տարբեր առարկաների, ես շեշտը դրել եմ, քանի որ բնագիտության եւ ֆիզիկայի ուսուցիչ եմ, ավելի շատ բնագիտական առարկաներին։ Հարցաշարի կազմումը եւ առաջադրանքները մենք կտեսնենք աշակերտի դիտակետից, թե ինչպես է տեսնում աշակերտը, եւ Forms հավելվածով արագ հարցումներ կազմելու եւ մի փոքր էլ վերջում ռուբրիկներին կանդրադառնամ, թե ինչպես ենք մենք դրանք կազմում։ Հիմա անդրադառնանք, գնանք փորձնական էջի, որտեղ ես ցույց կտամ, թե սկսնակների համար ինչպես կարելի է Forms հարթակը գցել մեր Teams-ին։
Մենք այստեղ սովորաբար յուրաքանչյուր խմբում ունենում ենք գործիքաշար, որտեղ ցանկալի գործիքները կարող ենք ավելացնել։ Ավելացնելու համար այս 3 կետով կոճակին ենք սեղմում եւ մեզ թիվը հնարավորություն է տալիս բազմաթիվ ծրագրեր կցել, ինտեգրել իր հարթակներ PowerPoint-ի էջն է ցույց տալիս դեռ։ Մի րոպե։ Շնորհակալություն։ Հիմա նորից կրկնեմ այս հատվածը, այստեղ փորձնական խումբ է, հիմա նորմալ է։ Հա, արդեն բացեց Forms-ը։ Այստեղ երևում է փորձնական խումբ, որը Teams-ում ստեղծված է եւ ներքևում ցույց է տրված հիմնական գործիքաշարը։ Հիմնական գործիքաշարին մեզ անհրաժեշտ, օրինակ տվյալ դեպքում Forms-ը կցելու համար մենք սեղմում ենք եւ բազմաթիվ նաեւ այլ ծրագրեր են բերում, բայց տվյալ դեպքում մեզ Forms-ն է։ Forms-ը գցելու համար այստեղ սեղմում ենք եւ արդեն մեր խմբում բոլոր խմբերում հիմնական գործիքաշարից կբերի նաև Forms գործիքը։ Այստեղ մենք կարող ենք կարճ հարցում կազմակերպել եւ աշակերտներին ուղղել դասին վերաբերող ինչ-որ այնպիսի հարց, որ ցանկանում ենք, որ աշակերտը շատ արագ պատասխանի եւ նաեւ այս հարցը կազմելը մեզանից շատ ժամանակ չի խլում։ Օրինակ կարող ենք գրել կրկնողության համար, որ թեման է, որ ավելի անհասկանալի է աշակերտներին եւ կցանկանան, որ կրկնենք։ Օրինակ կրկնողության համար ցանկալի թեմա կարող ենք գրել եւ այստեղ առաջարկել թեմաներ։ Օրինակ ֆիզիկայի դեպքում կարող ենք գրել հզորություն, այստեղ աշխատանք, կարող ենք ավելացնել կամայական թվով թեմաներ եւ այստեղ մեզ հնարավորություն է տալիս, որ աշակերտին թույլ տանք ընտրել 2-ից ավել թեմա կամ եթե պատիվացնում ենք այդ կոճակը, միայն մեկ թեմա կարող է ընտրել աշակերտը, որը ավելի ցանկալի է, որ ինքը կրկնի։ Եվ սեղմում ենք next կոճակը, ենթադրենք ես 2 թեմա եմ առաջարկում, որոնցից պիտի ընտրի աշակերտը, սեղմում եմ next կոճակը եւ ուղարկում եմ աշակերտներին, որպեսզի աշակերտներն այս 2 թեմայից տոկոսային հարաբերությամբ ընտրեն։ Եվ լավն այն է, որ նաև էջում աշակերտները կարող են իրենք տեսնել տոկոսային հարաբերությունը, թե որ դասը ավելի լավ չէին հասկացել։ Այս դեպքում իհարկե ուսուցիչը կարող է ինքը ընտրել որևէ հարց, որը ցանկանում է, որ ընդհանուր կարծիքը իմանա դասից, եւ նաև դա դասի ժամանակ չի վերցնի, եւ աշակերտները այս հարցին կարող են պատասխանել նաև դասից դուրս։ Հաջորդ գործիքաշարը, որին կցանկանայի անդրադառնալ, դա արդեն հարցաշարի ստեղծումն է եւ հարցաշարի ստեղծելու համար պիտի սեղմենք assignment կոճակը եւ միասին ստեղծենք որևէ quiz հատվածում Forms-ից օգտվելով որևէ հարցաշար ստեղծենք։ Այստեղ մեզ բացում է Forms-ի հենց հարթակը եւ Forms-ի հարթակը բացելով մենք տեսնում ենք գործիքները։ Երևում է ձեր ստեղծած, օրինակ իմ էջում երևում է իմ ստեղծած բոլոր հարցաշարերը։ Եթե սեղմում ենք shared with me հատվածին, այստեղ կարող ենք ուսուցիչներով կիսվել։ Օրինակ ես իմ պատրաստածը կիսում եմ զուգահեռ դասարաններում պարապող ուսուցիչների հետ, այսինքն այս հատվածում կերևան կիսված աշխատանքները եւ երրորդը դրանք group forms-ն է, որը եթե նայեք տեսեք, որ երևում են այն աշխատանքները, որոնք տվյալ խմբում են ստեղծվել եւ որևէ խմբում, այսինքն որևէ դասարանում կիրառվել են։ Forms-ը մեզ հնարավորություն է տալիս ստեղծել quiz, հարցաշար, եւ այս հարցաշարը կարող ենք տարբեր առարկաների համար օգտագործել։ Մասնավորապես ինքը հարցաշարի համար կարող ենք դնել որևէ վերնագիր, տվյալ դեպքում ես ուղղակի հարցաշար գրեմ եւ ամսաթիվ դնեմ այսօրվա։ Կարող ենք հարցաշարի վերնագրին կից աշակերտների համար դնել որևէ ուղղորդող բովանդակային մաս, որը կպատմի թե ինչպես պիտի աշակերտը պատասխանի հարցերին, եթե կան սպეციფիկ առաջադրանքներ եւ ուսուցիչը նախապես չի ուղղորդելու, եւ սկսենք քննարկել հարցերը։
թե ինչ հարցեր կան տվյալ հարցաշարը կազմելու համար, ինչ է մեզ առաջարկում Forms հարթակը։ Առաջինը դա ընտրությամբ հարցերն են, երբ հարցը ուղղում ենք եւ աշակերտը պիտի մի քանի տարբերակից ընտրի ճիշտ պատասխանը։ Օրինակ գրեմ հարց 1 եւ աշակերտին պատասխաններ առաջարկենք։ Պատասխան 1 նորից նախորդ էջն է երևում, միգուցե նորից փոխենք։ Երևում է արդեն։ Այստեղ կարող ենք ընտրել պատասխանների տարբերակները, մի քանի պատասխաններ, էլի կամայական թվով պատասխաններ կարող ենք դնել, եւ ինչն է հետաքրքիր, որ այս հարցին առաջադրվող ուսուցիչը կարող է տալ 2 կամ ավել պատասխան, որը կարող է աշակերտը ընտրել։ Տվյալ դեպքում, եթե 2 պատասխան է ենթադրվում ճիշտ, սեղմում ենք այս multiple answer կոճակը եւ արդեն կարող ենք 2 ճիշտ պատասխաններ ընտրել։ Նաեւ աշակերտներին սկզբում զգուշացնելով բնականաբար հարցի մեջ, որ տվյալ հարցը կարող է ունենալ 2 ճիշտ պատասխան կամ 1 ճիշտ պատասխանով հարց ընտրել։ Կարող ենք հարցին տալ որոշակի միավոր եւ required հատվածը ակտիվացնելով մենք աշակերտին պարտավորեցնում ենք, որ ինքը չի կարողանա submit անել, այսինքն ավարտել աշխատանքը առանց required հատվածին սեղմելու։ Այս հարցի հիմնական այս տեսակի հարցի հիմնական ֆունկցիաները սրանք էին։ Եթե ընթացքում հարցեր լինեն, խնդրում եմ գրառում արեք եւ կփորձեմ պատասխանել։ Հաջորդը դա տեքստային բաց հարցն է, որտեղ ձևակերպվում է որևէ հարց եւ աշակերտը կարող է իր մտքերը ձևակերպել եւ պատասխանել։ Այստեղ անպայման պետք է նշենք երկար պատասխան, որպեսզի նիշերի թիվը մեծ լինի եւ աշակերտը մի քանի նախադասությամբ կարողանա իր մտքերը ձևակերպել։ Նորից կարող ենք ավելացնել required-ը եւ մի հետաքրքիր ֆունկցիա ասեմ մեր քիմիայի, ֆիզիկայի եւ մաթեմատիկայի ուսուցիչների համար, եթե մենք այստեղ ակտիվացնում ենք math կոճակը, ինքը հնարավորություն է տալիս բանաձևեր գրելու, նաեւ աստիճան բարձրացնելու։ Օրինակ քիմիայի դեպքում որ քիմիական բանաձևեր գրելու, որը հեշտացնում է բավականին թե ուսուցիչների աշխատանքը առաջադրանքը կազմելիս եւ նաեւ հեշտացնում է աշակերտների աշխատանքը գրելիս։ Այս ֆունկցիան այդ դեպքում շատ ավելի արդյունավետ է կիրառել։ Օրինակ առաջադրանքում կարող է լինել նման սիմվոլներով նման առաջադրանք, նաեւ աշակերտը երբ որ սկսում է աշխատել եւ ակտիվացնում է պատասխան դաշտը, իր մոտ նույնպես երևում է այսպիսի գործիքաշար, որով որ ես նոր աշխատեցի։ Հիմա հաջորդ հատվածը, որին կուզեմ անդրադառնանք, նաեւ այստեղ էլի միավոր կարող ենք տալ նշել, որ երկար պատասխան ենք ուզում եւ required հատվածը ակտիվացնել։ Հաջորդ հարցի տեսակը դա աշակերտների համար կարող ենք ստեղծել տվյալ առաջադրանքի բարդությունը ստուգելու։ Օրինակ ես այս գործիքը օգտագործում եմ եւ նշում եմ, որ աշակերտը կարողանա իր օրինակ գնահատել տվյալ աշխատանքը, թե ինչ չափով է բարդ։ Օրինակ կարող ենք գրել գնահատիր ստուգման բարդությունը։ Իր համար բարդ էր այս ստուգումը, թե ոչ, եւ այստեղ կարող ենք նշել ստուգման բարդությունը, օրինակ թվերով 1-ից մինչև 5, բարդից մինչև պարզ կամ հակառակը կամ աստղիկներով կարող ենք թողնել ըստ մեր ցանկության, եւ այս հատվածը ուսուցիչը կարող է որպես պարտադիր չնշել, այսինքն նաեւ միավոր չտալ, այս բնականաբար, եւ աշակերտը այս դեպքում գնահատում է եւ սա ուսուցչի համար հետադարձ կապ է աշխատանքի որակի եւ բարդության մասին։ Հաջորդ տեսակի հարցը կարելի է օգտագործել հիմնականում կոնկրետ այստեղ պատասխանը պահանջում է կոնկրետ որևէ ամսաթիվ, սա երևի թե պատմաբանների համար կամ ինչ-որ կոնկրետ ամսաթիվ պահանջող հարցերի դեպքում ավելի կիրառական կլինի։
Այստեղ էլ ուղղակի գրենք հերթական ինչ-որ հարց, որպեսզի ժամանակ չկորցնենք, եւ էլի կարելի է տալ միավոր տվյալ հարցի համար։ Հաջորդը մեր մոտ մի հետաքրքիր գործիք է, որը շատ կիրառական է եւ ես սա շատ ինձ է գալիս հատկապես նախագծային աշխատանքների համար։ Օրինակ, ինչ է իրենից ներկայացնում այս գործիքը, երբ որ նախագծային աշխատանք ենք տալիս եւ աշակերտին հավաքում է աշակերտը բավականին շատ նկարներ, շատ ինֆորմացիա, գրաֆիկներ, այս գործիքից օգտվելով մենք կարող ենք առաջադրանք պատրաստել, գցել այս գործիքը եւ այս գործիքից օգտվելով աշակերտը կարող է բեռնել ֆայլեր այստեղ, օրինակ մինչեւ 10 ֆայլ կարող է բեռնել եւ մենք կարող ենք նաեւ ֆայլերի ծավալը նշել, առավելագույնը տալիս են 1 GB, դուք կարող եք ընտրել ըստ ձեր աշխատանքի չափի, գնահատել դա, նորից ընտրել, որ պարտադիր այս հարցը լրացվի, այսինքն աշակերտը ներբեռնի եւ ընտրել ֆայլի տեսակը, թե ինչ տեսակի ֆայլ։ Օրինակ, եթե ձեր աշակերտը միայն նկարներ է արել, կարող եք միայն image տարբերակը նշել։ Եթե Word-ի հաստատվում է իր աշխատանքը, ուզում է այդպես բեռնել, կարող ենք Word-ն էլ նշել կամ վիդեոներ են արել աուդիո եւ վիդեո տարբերակը։ Սա շատ հետաքրքիր գործիք է եւ հեշտացնում է ուսուցչի աշխատանքը այնքանով, որ ուսուցիչը չի հավաքում տարբեր մեյլերից, տարբեր տարածքներից եւ մեկը նամակով չի ուղարկում, մյուսը մեյլով եւ ամբողջ այդ աշխատանքը մեկ տեղում հավաքվում է, հեշտ է թե ստուգել, թե խմբագրել աշխատանքը։ Հիմնականում այս գործիքներն էին, որոնք հարցաշարեր կազմելու համար շատ գործածական են եւ հիմա մենք կարող ենք այս աշխատանքը տեսնել նաև աշակերտի դիտանկյունից, ինչպես է ինքը աշխատանքը տեսնելու։ Տեսեք, այստեղ նախագծի համար upload կոճակն է, այսինքն վեր բեռնելու, ֆայլեր մտցնելու կոճակն է ակտիվանում եւ աշակերտը այստեղ սեղմելով կարող է իր համակարգչից ձեր նշված տեսակի ֆայլերը բեռնել եւ հետո դուք assignment-ի մեջ դրանք միտեղ հավաքված կտեսնեք։ Նաև, եթե գանք նորից մեր ուսուցչի տեսանկյունից նայելու, աշխատանքը կատարելուց հետո դուք կտեսնեք քանի աշակերտ է մասնակցել եւ միավորներ տալու դեպքում միջին միավորը կարող եք տեսնել։ Հիմա այս հարցաշարը արդեն Informs հարթակում պահված է եւ փորձենք հրապարակել ու նաև ճիշտ նշել հրապարակման ժամանակը։ Եթե ես հետ գամ մեր Teams հատված, կխնդրեմ իմ գոլեգաները ինձ հուշեն, արդյոք երևում է իմ Teams-ի edge-ը, թե ոչ։ Փորձնական խումբ։ Դեռ ոչ, փորձնական խումբ։ Ահա։ Այստեղ մենք արդեն մեր պատրաստած այդ ձևաթուղթը, այդ հարցաշարը պիտի կիսվենք աշակերտների հետ եւ շատ կարեւոր է աշակերտը ճիշտ ժամանակին ստանա։ Երբեմն եթե մենք շուտ ենք հրապարակում, իրանք նայում են անհրաժեշտ այդ հարցերին, արագ պատասխանում են, դասին պատրաստ են գալիս կամ կիսվում են իրանց հետ, այսինքն եթե ուզում ենք հստակ ժամանակ նշել եւ հիմա ես ձեզ ցույց կտամ, թե կոնկրետ ժամանակը ինչպես հրապարակենք եւ որ ժամին այդ հարցաշարը կփակվի։ Հիմա այսօրվա մեր պատրաստած հարցաշարը, հարցաշար 2504, այս ամսաթվով, կցում ենք assignment-ին։ Սովորաբար առաջին քայլից չի կցում, հիմա տեսնենք, չէ, այսօր ստացվեց, կցում ենք assignment-ին հարցաշարը եւ նույն հարցաշարի վերնագիրը դրվում է նաեւ մեր assignment-ի մեջ, միավորներն են այստեղ ցույց տալիս եւ ինչպես Արևիկը ասեց, մենք կարող ենք ընտրել կամ 1 աշակերտի, 2 աշակերտին, քանի աշակերտի ենք մենք հղում այս առաջադրանքը։ Եվ այստեղ նաև տալիս է ժամանակը, թե երբ պիտի հրապարակվի։ Edit կոճակին սեղմելով մենք կարող ենք այդ ժամանակը կառավարել։ Այստեղ 2 հատված կա, որ կարող ենք ակտիվացնել։ Առաջին հատվածը ակտիվացնելով մենք նշում ենք այն օրը, ենթադրենք ես ցանկանում եմ այս աշխատանքը հրապարակվի վաղը, ժամը 9:05 նշեմ, ենթադրենք իմ դասը 9-ին է սկսելու, ես ուզում եմ 9:05 հրապարակվի, մինչև ես իրենց կպատմեմ ինչ են անել եւ այդպես 9:05 հրապարակենք։ Հաջորդը դա աշխատանքի ավարտի ժամն է, այսինքն եթե 9:05 մենք սկսում ենք, կարող ենք նշել, որ ավարտվի 30 րոպեում, 40 րոպեում, այդ արդեն դուք պիտի գնահատեք ձեր աշխատանքի բարդությունը եւ հաջորդ հատվածը եթե ակտիվացնում ենք, մենք կարող ենք հնարավորություն տալ աշակերտներին դասից դուրս եւս աշխատել,
Այսինքն սա մեզ մոտ կերևա որպես ուշացում, բայց աշակերտը կկարողանա դասից դուրս աշխատել որոշակի ժամանակ, օրինակ նույն օրը կարող ենք երկարացնել ժամանակը ավելի եւ դնել ավելի ուշ ժամ, մի քանի ժամ ավելի իրենց հնարավորություն տալ աշխատել, բայց ելի եմ ասում, ուսուցչի մոտ սա ցույց կտա որպես ուշացած աշխատանք։ Եվ ստեղծում ենք դանկրակը, անպայման այստեղ չեք մոռանում schedule հատվածը ակտիվացնել, որպեսզի ճիշտ ժամանակին ձեր աշխատանքը հրապարակվի եւ տեսանելի լինի աշակերտների համար։ Իմ ներկայացված գործիքաշարերը երևի թե այսքանն էին։ Եթե կան հարցեր, ավելի մանրամասն կարող եմ խոսել, ինչքան որ ես հետազոտել եմ ու փորձել եմ հասկանալ, ինչպես կարելի է սրանք օգտագործել։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն նույնպես մանրամասն ներկայացնելու համար, ինձ թվում է արդեն ասիկ դուք մանրամասն ներկայացրեցիք եւ իհարկե այս ուրեմն վեբինարից հետո ուսուցիչներից ոմանք, որոնք մինչև հիմա դժվարացել են օգտագործել ուրեմն այս հավելվածը, կարող են հեշտությամբ արդեն կիրառել իրենց դասապրոցեսում։ Եթե հարցեր չունենք, շնորհակալություն ենք հայտնում Աստղիկին եւ հարցերի դեպքում ինձ թվում է արդեն մենք հետո նորից կանդրադառնանք։ Իհարկե շատ ավելի հեշտ է առցանց ուսուցումը կազմակերպել ավագ դպրոցի աշակերտների համար, միջին դպրոցի ինչ-որ չափով, սակայն ավելի դժվար է այն իրականացնել տարրական դպրոցում։ Եվ առավել եւս երբ մենք այսպես հանկարծակի անցանք ուրեմն առցանց ուսուցման համակարգին։ Այդ պատճառով մեր ավագ դպրոցի ներողություն ուրեմն տարրական դպրոցի դասվար Աստղիկ Բադիրյանը կներկայացնի, թե ինչպես կարելի է մատուցել դասանյութը հետաքրքիր ձևով, որպեսզի փոքրիկները, տարրական դպրոցի աշակերտները չձանձրանան եւ մոտիվացված ակտիվ մասնակցեն դասին։ Աստղիկ, լսում ենք ձեզ։ Բարև բոլորին, շնորհակալություն իմ գործընկերներին, ասեմ, որ ես էլ շատ բան սովորեցի այս ընթացքում։ Այժմ կներկայացնեմ, թե ինչպես կարելի է մատչելի եւ հետաքրքիր ձևով մատուցել դասանյութը տարրական դպրոցում։ Նշեմ, որ տարրական դպրոցում մաթեմատիկայի դասանյութը մատուցելու համար հիմնականում օգտագործում եմ PowerPoint ծրագիրը։ Հիմա էկրանս կկիսեմ ձեզ, կխնդրեմ գործընկերներիս ասել, արդյոք երևում է էկրանը թե ոչ։ Օրինակ, երբ մաթեմատիկայի նոր դասանյութ պետք է մատուցենք, օրինակ հավասար համարի չունեցող կոտորակների համեմատումը, սա դասի մեկ օրինակ է, խորհուրդ եմ տալիս օրինակ լավ նպատակահարմար է դասի սկզբում պատրաստել եւ սա խնայում է եւ մեր ժամանակը եւ կարիք չի լինում ավելորդ գծագրություններ անելու դասանյութը պատրաստելու համար։ Օրինակ երեխաների էկրանին հայտնվում է նախապես պատրաստված այս երկու քառակուսիները, նրանք նշում են թե քանի մասի է բաժանված, ինչով են իրարից տարբեր, այնուհետև նշում են օրինակ թե երկու քառակուսիները, որոնց մակերեսը հավասար է, որ մասն է ներկված, բնականաբար նշելուց հետո, որ մեկինը երրորդ քառորդը, մյուսինը 3/9-ը փորձում են համեմատել այս երկու կոտորակները։ Սկզբնական շրջանում, քանի որ նրանք նայում են 4 եւ 9 թվերին, համեմատում են 4-ը եւ 9-ը, բայց այստեղ գալիս է նաեւ մյուս ուղղորդող հարցադրումը եւ պատկեր առանձնանում է, օրինակ ընդհանուր պատկերից, որ ավելի տեսանելի լինի նրանց համար եւ արդեն ավելի պատկերավոր ձևով նրանք կարողանում են դատողություններ անել եւ եզրահանգել, որ օրինակ երրորդ քառորդը ավելի մեծ է, քան 3/9-ը։ Նշեմ, որ հարցադրումները պետք է մշակել նախապես եւ այդ հարցադրումները լինեն ուղղորդված, քանի որ երբ հարցադրումները ուղղորդված են եւ թիրախավորված, ապա դասի ընթացքը ավելի արդյունավետ է լինում եւ արդեն երեխաները իրենք են եզրակացնում եւ դատողություններ անում, տեսնելով ակնառու ձևով, որ 3/4 ավելի մեծ է, քան 3/9-ը, եւ արդեն նրանք դատողությունը անում են, ապա էկրանին հայտնվում են նաեւ արդեն մաթեմատիկական ձևակերպումը, սկզբում իրենք են ներկայացնում, որ այսպես են ասում, որ եթե վերևի թվերը հավասար են, բայց հրախուսում ենք, որ իրենք օգտագործեն մաթեմատիկական լեզու, օրինակ համարիչները հավասար են, մեծ այն կոտորակը, որի հայտարարը
փոքր է։ Բնականաբար, երբ երեխաները գիտեն, թե ինչպես համեմատել, օրինակ հավասար համարի չունեցող ֆոտորակները, անցնում ենք արդեն առաջադրանքների եւ խնդիրները կատարմանը, ասեմ, որ խնդիրները կատարում են եւ ինքնուրույն եւ խմբային աշխատանքի միջոցով, խմբային աշխատանքի մասին կխոսեմ մի փոքր ուշ, երբ ինքնուրույն են կատարում առաջադրանքը, նրանք նախ ինքնուրույն աշխատում են, տալիս եմ պետք է տալ հստակ ժամանակ աշխատանքը կատարելու համար, որովհետև եթե ժամանակի սահմանափակում, ապա մի ամբողջ դասաժամ միգուցե նրանք կատարեն մեկ խնդիր։ Օրինակ առաջադրանքը կատարելուց հետո նորից բոլոր պատկերները նախապես քայլաշարը մշակված է, թե ինչպես պետք է բացատրել խնդիրը։ Նշեմ, որ խրախուսում է, որ խնդիրը բացատրի աշակերտը, այլ ոչ թե ուսուցիչը, յուրաքանչյուր քայլաշար աշակերտը ինքը բացատրի, թե ինչու այդ գծագիրը այսպես գծել եւ գծագրում յուրաքանչյուր մաս ինչ է նշանակում, կա նաև առաջարկում ենք նաև գծագրի բառային համառոտագրությունը, որ երեխաների համար եթե ցանկալի այս տարբերակ օգտագործեն այս տարբերակը, իսկ եթե ոչ օգտագործեն այս տարբերակը։ Այնուհետև անցնում ենք քայլաշարը քննարկելուն, նպատակահարմար է, որ քայլաշարը նախապես մշակվի, որ երբ երեխան արդեն տեսնի քայլաշարը, բացատրի, թե ինչու օրինակ պետք է այս քայլը կատարել խնդրի վերջնական լուծմանը հասնելու համար։ Հետո բոլոր քայլաշարերը քննարկում են եւ վերջում արդեն քննարկում ենք նաեւ խնդրի լուծման այլ տարբերակներ եւ եթե երեխաները ունեն օրինակ լուծման երրորդ տարբերակը, այստեղ մեծ օգնության է հասնում օրինակ PowerPoint ծրագիրը այդ առումով շատ արդյունավետ է, որ ունի գրիչ եւ այս PowerPoint ծրագիրը կարող է դառնալ գրատախտակ եւ ձեր ցանկացած գույնով դուք նշումներ անեք եւ գրեք նաև այն տարբերակը, որը առաջարկել է աշակերտը։ Ասեմ, որ կարելի է կազմակերպել մայրենի լեզվի ուսուցումը եւս PowerPoint-ի ծրագրի օգնությամբ։ Հիմա ցույց կտամ նաև մայրենի լեզվի մեկ դասօրինակ եւ նշեմ, որ թեկուզ մենք տեղափոխվել ենք Teams հարթակ, սակայն դա ամենևին չի նշանակում, որ մենք հրաժարվել ենք օգտագործել այն գործիքաշարը, մեթոդները, որոնք օգտագործում ենք դասարանում, օրինակ որևէ թեմա մատուցելու կամ նոր նյութ բացատրելու համար։ Կխնդրենք գործընկերներից ասել, արդյոք երևում է աղյուսակը։ Դեռ բացում է, ահա, հիմա արդեն հա։ Քանի որ այս մեթոդը եւ մեթոդական հնար իրենց արդեն ծանոթ է եւ գիտենք, թե ինչ պետք է անենք այս աղյուսակի հետ, ուստի լրացուցիչ ժամանակ չի պահանջվում, որ լրացուցիչ բացատրենք, թե ինչ պետք է անենք, ինչպես պետք է անենք եւ երեխաները երբ արդեն աղյուսակը տեսնում են, արդեն գիտեն, որ պետք է գաղտնազերծեն գաղտնագիրը եւ իմանան, թե որ հայ մեծանուն արվեստագետի մասին է լինելու դասանյութը, ինչպես են գաղտնազերծում, օրինակ այստեղ գրված է 6-3, նայում ենք հորիզոնական 6-ն են գտնում, հորիզոնական 6-ն է, ուղղահայաց 6-ն են գտնում եւ հորիզոնական 3-ը։ Եվ այսպես հերթով բոլոր գաղտնագրերը բացելով իմանում եմ, որ այսօրվա դասի նյութը օրինակ լինել է Մարտիրոս Սարյանի մասին, իրենք նշում են, թե ինչ գիտեն Մարտիրոս Սարյանի մասին, ով է Սարյանը, ապա իրենք են հարցադրումներ առաջադրում, թե ինչ են ակնկալում իմանալ դասի ընթացքում, որից հետո անցնում ենք հիմնական օրինակ դասանյութը ընթերցելուց հետո արդեն կատարում ենք խմբային աշխատանք։ Այս ընթացքում եմ ցանկանում եմ ցանկանում եմ խոսել խմբային աշխատանքի արդյունավետության մասին եւ նշել, որ թեկուզ մենք տեղափոխվել ենք Teams հարթակ, սակայն դա մեզ ամենևին չի զրկում խմբային աշխատանք կազմակերպել հենց Teams հարթակում եւ նշեմ, որ երեխաները շատ հաճույքով եւ ոգեվորվածությամբ են մասնակցում այդ խմբային աշխատանքներին եւ ամեն անգամ երբ նշում են, որ խմբային աշխատանք պետք է լինի, իրենք շատ ավելի ոգեվորվում են։ Օրինակ այս դասանյութը ընթերցելուց հետո հիմա ցույց կտամ, իրենք անցան Teams հարթակ, իրենց խմբերով եւ սկսեցին արդեն իրենց խմբերում աշխատել առանձին եւ խմբերով աշխատել եւ յուրաքանչյուր օրինակ խմբում այստեղ նախապես բաժանել եմ խմբերը, իրենց խմբում տեղադրել եմ նախապես ֆայլը, որի վրա նրանք պետք է արդեն աշխատեն եւ
Ասեմ, որ Teams հարթակը նաև մեզ հնարավորություն տվեց զարգացնել երեխաների մուտքագրելու այդ հմտությունը, եթե Teams հարթակը օգտագործելու սկզբում նրանք տրտնջում էին, չեն կարողանում մուտքագրել, ապա այսօր ավելի հմուտ են դարձել եւ հեշտությամբ կարողանում են մուտքագրել, թեկուզ ասեմ, որ ամեն դեպքում դեռ աշխատելու տեղ կա այդ հմտությունը զարգացնելու համար։ Մի փոքր դժվար է կարծես թե Բեռնում ֆայլը, նույնը կարելի է կազմակերպել նաև մաթեմատիկայի այստեղ իրենք խմբով աշխատում են, յուրաքանչյուրը ասում է ինչ հիշեց եւ գրում են մեկը մուտքագրում են, մյուսները ասում են թե ինչ են օրինակը հիշել կամ սովորել, նորը բացահայտել այդ դասանյութ ընթերցելու ընթացքում, դեռ ֆայլը կարծես թե չի բացվել, հուսամ 1 րոպե ես նորից փորձեմ բացել։ Պետք է փորձել, միգուցե երկրորդ, Եթե չստացվի մաթեմատիկայի խումբ կգնա, միգուցե մաթեմատիկայի խմբում հնարավոր լինի բացել, ասեմ, որ խմբային աշխատանք ինչով է արդյունավետ, որ երեխաները աշխատում են խմբով, խմբում ընդգրկված է 4 հոգի եւ նրանք ոչ միայն փոխանակում են մտքեր, այլև եթե ինչ-որ մեկ ինչ-որ ինֆորմացիա բաց է թողած լինում, ապա ընկերոջ ասածով կարողանում է այդ ինֆորմացիան լրացնել եւ նյութի յուրացումը ավելի ամբողջական է լինում, կարծես թե չի ցանկանում բացել, ամեն դեպքում նշեմ, որ այստեղ բացում են իրենք ֆայլը եւ ֆայլում սկսում են արդեն մուտքագրել այն ամեն ինչ սովորել են դասի ընթացքում։ Իսկ մաթեմատիկայի մասին էլ ասեմ, օրինակ երբ հանձնարարվում է իրենց որևէ աշխատանք, ապա այդ աշխատանքը նախապես դրվում է խմբում եւ արդեն իրենք մուտք են գործում խումբ եւ խմբով փորձում են միասին ստուգել արդյոք ճիշտ են կատարել առաջադրանքը, եթե ինչ-որ մեկը սխալվել է կամ առաջադրանքը սխալ է կատարել, ապա իրար օգնելով բացատրում են, թե որտեղ է սխալվել, ինչպես պետք է առաջադրանքը լուծել, հնարավորություն չի տալիս, որ խումբ մուտք գործենք։ Հիմա փորձենք այս տարբերակը։ Հավանաբար ինտերնետի հետ խնդիր կա, այդ է պատճառը, որ չի կարողանում թույլ չի տալիս, լավ ամեն դեպքում նշեմ, որ այստեղ եւս կարելի է խմբային աշխատանք արդյունավետ, ինչպես խմբային աշխատանք արդյունավետ կազմակերպել իսկ դասի ամփոփման համար Աստղիկ երևի կախվեց ձեզ մոտ, հա, ինձ թվում է ինտերնետի խնդիր է, փորձենք նորից միանալ Աստղիկին, հա։ Ես միացա, իսկ դասերի ամփոփման համար օրինակ կարելի է օգտագործել որոշ կայքեր, որոնք հնարավորություն են տալիս ոչ միայն ամփոփել դասը, այլև նորից կազմակերպել խմբային կամ թիմային աշխատանք, օրինակ կարելի է օգտագործել Հիմա ես էկրանը կիսեմ ձեզ հետ։ Ոյ, սա չէ ներողություն։ Կարծես թե, հա, կարելի է օրինակ օգտագործել Jeopardy կայքը, նախապես պատրաստել հարցերը եւ երեխաներին առաջադրել համապատասխան սյունակից ընտրել համապատասխան միավոր ունեցող հարցը եւ պատասխանել հարցին, որից հետո շարունակել ամբողջ պատասխանել հարցերին եւ ամփոփել դասանյութը եւ միևնույն ժամանակ լրացնել այն միգուցե պակասը, որոնք իրենք բաց են թողել դասանյութը սովորելու ընթացքում։ Մյուս կայքը, որ կցանկանայի ներկայացնել, այս կայքն է, սա եւս կարելի է կազմակերպել, օգտագործել ոչ միայն մայրենի, այլև օրինակ մաթեմատիկայի դասաժամերի ընթացքում բանավոր հարցում կատարելիս օրինակ, եթե ցանկանում եք մաթեմատիկային բանավոր հարցում դասը սկսել բանավոր հարցումով, օրինակ, այս կայքի օգնությամբ կարող ենք նաև կազմակերպել բանավոր հարցում, իրենք
պետք է ուղղակի սեղմել play կոճակը, ներողություն։ Պետք է սեղմել play կոճակը, որոշում եք թե քանի թիմով կցանկանան, որ խաղը խաղան։ Եվ ընտրում ենք խաղի տեսակ ու սկսում ենք արդեն խաղալ։ Այստեղ հարցը ընտրում են, պատասխանում են հարցին, եթե պատասխանը ճիշտ է, վաստակում է աշակերտը համապատասխան միավոր, իսկ եթե պատասխանը սխալ է, բնականաբար ոչ մի միավոր չի վաստակում։ Կարելի է կիրառել նաև Quizlet կայքը, որը շատ հարմար է բառապաշարը ցանկանում եք հարստացնել երեխայի բառապաշարը, ծանոթացնել նոր բառերին, այստեղ օրինակ իրենք ընտրում են բառազույգերը եւ իրենք կարող են ընտրել խաղի որ տեսակն են ցանկանում ընտրել եւ ինչպես կարող են որ խաղն են ցանկանում խաղալ։ Այսքանը, եթե կան հարցեր, սիրով կպատասխանեմ հարցերին, փորձեցի ներկայացնել այն ամենը, ինչ որ օգտագործում ենք Teams հարթակում երեխաների համար դասանյութի մատուցումը ավելի մատչելի եւ ավելի հետաքրքիր դարձնելու համար։ Եթե հարցեր կան, սիրով կպատասխանեմ հարցերին։ Շնորհակալություն Աստղիկ, իհարկե, երբ որ խաղային մեթոդն է ավելանում դասին, հա, այսինքն դասանյութը խաղանյութով է մատուցվում, ապա կարծում եմ աշակերտները էլ ավելի սիրով եւ էլ ավելի ողջավորությամբ են մասնակցում դասին եւ բնականաբար դասանյութը ավելի հեշտ է տրվում։ Շնորհակալություն ներկայացված ուրեմն հավելվածների մանրակրկիտ ինֆորմացիայի համար։ Եթե հարցեր չունենք, կարծես թե չունենք հարցեր, այդ դեպքում անդրադառնում ենք, ուրեմն հաջորդ վերջին բանախոսը ես եմ, Սրփուհի Լուլուկյանս, ավագ դպրոցի ուսուցչուհի, իմ գործընկերները ներկայացրեցին Teams ուրեմն հարթակի հնարավորությունները եւ մենք տեսանք, թե ինչքան շատ են առաջարկները եւ ինչքան աշխատատար է, անընդհատ ունենք սովորելու բաներ։ Ես այսօր ուզում եմ նաև Teams հարթակին զուգահեռ առաջարկել մի քանի հավելվածներ, որոնք կօգնեն ավելի հեշտությամբ ընկալելու նոր նյութը, առավել ևս օտարլեզվի դասավանդման գործընթացում, բայց ոչ միայն, որտեղ տվյալ հավելվածները, որոնք ես առաջարկելու եմ, նաև կարող են բնագիտական առարկաների համար օգտակար լինել։ Բացի այդ, այս հավելվածները հնարավորություն են տալիս բարձրացնելու աշակերտների մոտիվացիան ուսումնառության ընթացքում, չձանձրանալ, չհոգնել, որտեղ գիտենք, երբ որ երկար են նստում համակարգչի առջև, բնականաբար արդեն հոգնում են, իսկ որպեսզի մի փոքր թարմություն մտցնենք եւ հեշտությամբ կարողանան դասանյութը հասկանալ, դիմում ենք նաեւ այլ հավելվածների օգնության։ Հիմա ես ձեզ հետ կկիսվեմ իմ էկրանը եւ կներկայացնեմ ձեզ ուրեմն նյութերը։ Ես ընտրել եմ այնպիսի հավելվածներ, որոնք ուրեմն կարելի է պարզապես առանց ներբեռնելու, այսինքն հենց անմիջապես հավելվածի էջում աշխատել եւ այն տևում է շատ կարճ, ներողություն, ես հիմա կիսվեմ, ընտրում եմ զգուշացրեք, եթե հանկարծ չմիանա։ Ուրեմն առաջինը, որ ես ուզում եմ ներկայացնել, դա կոմիքսների համար նախատեսված այս հավելվածն է։ Այն նախ շատ հեշտությամբ են աշակերտները օգտագործում, երբ որ ստեղծագործական գրավոր ինչ-որ աշխատանք են կատարում։ Հավելված ունի նաև խորհուրդ այսպես հավելվածներ ուսուցիչների համար, ինչպես տեսնում ենք, կարելի է նաև լեզուն ընտրել, իմ պարագայում ես գերմաներեն լեզուն եմ ընտրում, եւ այստեղ մենք ունենք արդեն աշխատանքի համար նախատեսված ուրեմն տեղեր, եւ բացի այդ, այստեղ մենք ունենք հատուկ
պատկերներ, նկարներ, կարելի է ընտրել կերպարները, եթե հիմա մենք փորձենք եւ անմիջապես հենց առանց ուրեմն ներբեռնելու կարելի է աշխատել։ Օրինակ, եթե վերցնենք եւ ինչ որ տեքստ փորձենք գրել, հա, ահա, ընտրում ենք ամպիկը, եթե գրում ենք օրինակ ինչ որ մի տեքստ, հա, եւ այնուհետեւ մենք կարող ենք իհարկե այս գործիքների օգնությամբ նաեւ շարժել իրեն, օրինակ վերև կամ ներքև իջացնել եւ ընտրել կերպարներ նաեւ դեն գնում որևէ մի կերպար ենթադրենք եւ ուրեմն կարելի է իրեն այնուհետև ավելացնել ուրիշ կերպարներ եւ կարող են աշխատել երկուսով կամ խմբերով, կատարել խմբային աշխատանք, ինքը այդ հնարավորությունը տալիս է եւ իհարկե գրել տեքստեր։ Աշակերտները սիրով են աշխատում այս հավելվածով, քանի որ իրենք ազատ են աշխատում, այսինքն կարողանում են տեքստերը կազմել ազատ ոճի մեջ եւ իհարկե այստեղ իրենք վերնագրում են իրենց աշխատանքը եւ այնուհետեւ անուններն են գրում, ովքեր են աշխատել եւ բացի այդ այն տարբեր թեմաների շուրջ այդ կրեատիվ ստեղծագործական աշխատանքի հնարավորություն է տալիս։ Օրինակ, իմ առօրյան կարող են նկարների միջոցով ներկայացնել իրենց առօրյան կամ իմ մասին, հա, եւ իր մասին ինչ որ տեղեկատվություն 18 ուրեմն ֆայլերի հնարավորություն է տալիս, այնուհետև այն կարող են ներբեռնել, ուղարկել մեյլով կամ ցուցադրել, ներկայացում պատրաստել, հնարավորությունները շատ մեծ են եւ ունի նաեւ հավելված է, ինչպես նշեցի, ուղեցույց ուսուցիչների համար, թե որ թեմաներում կարելի է ներառել ուրեմն այս հավելվածը։ Երկրորդ ուրեմն հավելվածը, որ ես կուզենայի ձեզ ներկայացնել, դա հատուկ աշխատաթերթեր կազմելու առաջարկն է։ Իհարկե հիմա այս բան գերմաներենով է, բայց այն կարելի է նաև փոխել։ Տարբեր առարկաների առաջարկներ ունենք այստեղ, ինչպես տեսնում եք, տալիս է գերմաներեն, անգլերեն, մաթեմատիկա եւ բնագիտություն։ Ուրեմն հավելվածը ունի ինչպես պատրաստի աշխատանք, պատրաստի վարժություններ, այնպես էլ նաև հնարավորություն, որպեսզի կարողանան ուսուցիչները իրենք պատրաստել, բայց եթե պատրաստի աշխատանքներ կան, էլ ավելի հեշտ է լինում, քանի որ առաջադրանքի վերջում ինքը պարզապես տալիս է փոփոխել, այսինքն թեմատիկ ուրեմն կարելի է փոխել նաև առաջադրանքի պահանջները։ Այո, բոլոր ուրեմն այստեղ ես ավարտեմ հետո անդրադառնամ հարցերին, օրինակ եթե ես քերականական որևէ թեմա վերցնեմ, գոյականները եւ հոդերը, գերմաներենում դա բավականին բարդ է, քանի որ աշակերտները բավականին երկար ժամանակ պետք է աշխատեն, մինչև կարողանան սովորել գերմաներեն լեզվի հոդերը, որ առարկան որ սեռին է պատկանում եւ ինչ հոդերով պետք է օգտագործել։ Այստեղ արդեն ունենք պատրաստի, ուրեմն այդ աշխատաթերթիկը, ինչպես տեսնում եք, գերմաներեն, քերականություն, գոյականներ, այնուհետև պահանջը, գրեք գոյականներ աղյուսակներով, տարբեր սեռերի համար, տարերի չափն է այստեղ տրված, որ կարող ենք փոփոխել, օրինակ 14 է արել, այստեղ ուրեմն նաև ինչպիսի մեծությամբ պետք է ունենանք տառերը, հա, եւ նաև ինչ ուղղությամբ պետք է լինեն ուղղահայաց, հորիզոնական եւ այլն։ Հիմա եթե ես ցույց տամ մեր աշխատաթերթիկը, տեսեք, այսպիսի տեսք ունի, բառերն են գերմաներենով, գոյականներն են, հոդերն են, ինչպես տեսնում եք, եւ աշակերտները պետք է արդեն տեղավորեն այստեղ, եւ այնուհետեւ հնարավորություն է տրվում լուծումների, որը
ինքնագնահատման համար աշխատանքը կատարելուց հետո կարելի է ուղարկել աշակերտներին կամ անմիջապես հենց աշխատանքից հետո ներկայացնել։ Ուրեմն երևի հարցը վերաբերում է, մենք ունենք այստեղ մեկ հարց, ինձ թվում է վերաբերում է դա կոմիքսներին, այո, բոլորը միասին կարող են աշխատել, իհարկե խմբերով կարելի է բաժանել եւ յուրաքանչյուր խումբ արդեն մեկ թեմայի շուրջ աշխատում են։ Եվ եթե լինքը ուղարկում են ինչ-որ մեկին, ապա տվյալ աշակերտը նույնպես կարող է մուտք գործել մեկ այլ խումբ եւ աշխատել։ Ուրեմն ինչ վերաբերվում է այս աշխատաթերթիկ կազմելուն, ինչպես նշեցի, այստեղ կարող են նաև բնագիտության, ուրեմն գծով ուսուցիչները օգտվել մաթեմատիկայի եւ բնագիտության առարկայի գծով։ Վերջինը, որ ես կցանկանայի ներկայացնել, ուրեմն classroom screen, չգիտես ինչու չի բացում, որը փոխարինում է էլեկտրոնային գրատախտակին, որտեղ ունենք գործիքներ, ես կփորձեմ նորից հավաքել, միգուցե ինքը բացի, երեք վայրկյան նորից փորձենք։ Նույնպես պետք չի ներբեռնել, պարզապես կարելի է հենց էլեկտրոնային գրատախտակի վրա աշխատել, չէ, ցավոք չի բացում։ Մեկ անգամ ևս փորձենք։ Ինքը հավելվածը ուրեմն շատ հեշտ է օգտագործել, եթե կարողացաք գրի առնել, կարող եք ինքներտել ուրեմն փորձել, ինչ որ երևի խնդիր է տեխնիկական, որ չեմ կարողանում բացել այդ հավելվածը, հնարավորություն է տալիս օրինակ սոցիալական, աշխատանքային սոցիալական ձևերը օգտագործելիս, հա, ինչպես խմբերի բաժանել, կամ օրինակ լռություն դասարանում, այնտեղ կա լուսացույցի նշան, որը ուրեմն հնարավորություն է տալիս խմբերը գույներով բաժանել, մի հատ փորձենք մեկ անգամ ևս։ Չէ, ցավոք չի բացում։ Ուրեմն պարզապես պետք է հավաքել classroom screen.com, իսկապես գործիքները շատ հեշտ կարելի է գործածել դասընթացում։ Ուզեք ինքնատիպից կարող եմ ցույց տալ այդ։ Միգուցե, հա, եթե բացել է ձեզ մոտ, ես այդ դեպքում երևի դուրս գամ, մի վայրկյան։ Դուք եթե բացեք, ես արդեն կբացեմ։ Ահա, շնորհակալություն, հա, երևի իմ ինտերնետային կապից էր։ Ուրեմն տեսեք, սա էլեկտրոնային գրատախտակին է փոխարինում, եւ եթե մենք գանք հենց առաջին կոճակը, հերթականության պարզապես կոճակները Աստղիկ ջան ինձ օգնեք սեղմել, հա, այստեղ մենք կարող ենք ուրեմն փոխել նկարները, թեմատիկ, ես սովորաբար վերցնում եմ օրինակ Բրանդենբուրգյան դարպասները Գերմանիայի հետ կապված, այստեղ չգիտեմ ունենք թե ոչ, կամ նու ցանկության ըստ նախասիրության, շատ լավ, գնանք առաջ, մենք ունենք այստեղ ուրեմն աշակերտների համար նախատեսված, այ հենց դա Աստղիկ ջան, թե կարելի է, ուրեմն, սա շատ լավ օգնում է, երբ որ խմբային աշխատանք են կատարում կամ պետք է հարցադրումներ անենք աշակերտներին, Աստղիկ ջան, եթե դժվար չի, որևէ մի 3 աշակերտի անուն, եթե կարելի է հավաքենք, եւ ինքը համակարգը հենց ընտրում է, թե որ աշակերտն է պատասխանելու սկզբից։ Եվ տալիս ենք choose, տեսեք, Աննան է պատասխանում։ Եվ հետո կարելի է Աննայից հետո նորից, հա, ավելացնել, այսինքն համակարգը ինքն է ընտրում, թե որ աշակերտն է այդ պահին պատասխանելու։ Եվ նաև վերևի հատվածում, այդ աջ կողմի անկյունում մենք ունենք նաև հնարավորություն, չէ, երևի, լավ, այս անգամ չբացեց, պետք է զառերի հնարավորություն տար այստեղ,
բնագիտական առարկաներ, ահա, զառերի դեպքում, հա, նույնպես կարելի է սեղմել կոճակի վրա եւ ինքը արդեն տարբեր հնարավորություններ է տալիս, գիտեմ, խաղերի ժամանակ կամ ինչ որ էլի խմբային աշխատանքների դեպքում։ Հետո հաջորդ կոճակը մեզ մոտ գալիս է ուրեմն, այո, միկրոֆոնը, հետաքրքիր է, որ տարբեր ուրեմն հնարավորություններում ինքը տարբեր գործիքներ է բացում։ Հիմա եթե սեղմենք նույն կոճակի վրա, ինքը փակվում է, աստղիկ։ Հիմա ներքևը որ իջնենք, այս, ահա, ինչը բացատրեցինք, կարող ենք փակել։ Չէ, ներքևի հատվածում, ներքևից հենց որտեղից սեղմեցինք, այդ դրանց է, ահա, փակում ենք այդպես նույնությամբ։ Այս կանաչները որ կան, ներքևից փակենք։ Հենց նույն կոճակի վրա սեղմում ես, կամ թեկուզ այդ ձևով, այո։ Հետո ունենք այստեղ միկրոֆոնի հնարավորություն, եթե ինչ-որ ձայնային, ուրեմն ձայների հետ կապված կամ ելույթների դեպքում աշակերտների կամ եթե ինչ-որ տեսաձայնագրություն ունեն եւ իրենք ուզում են ուրեմն փոխել, հա, ապա այդ դեպքում կարող են այդ ձայները բարձրացնել, ուրեմն կամ ցածրացնել։ Մենք հետո հաջորդ մեր կոճակը գալիս է QR կոդը, սա շատ հեշտացնում է աշխատանքը դասին, քանի որ աշակերտները իրենք կարող են իրենց ուրեմն հեռախոսների օգնությամբ միանգամից ուրեմն QR կոդը սկանավորել եւ անմիջապես այդ գրատախտակը հայտնվում է նաեւ իրենց հեռախոսների վրա։ Հետո մենք ունենք նաեւ հաջորդ մեր գործիքը, տեսնում ենք մատիտներ, որով կարող են նկարել, նաև գունավոր, հա, գունավորելու հնարավորություններ ունենք այստեղ եւ նկարել եւ գրել, այո։ Իսկ հաջորդ գործիքը արդեն տեքստեր կազմելու համար է նախատեսված։ Սա կարող ենք փակել, այո, կարելի է մեծացնել, ունենք այլ գործիքներ այստեղ վերևից պետք է երևա, արդեն Word-ի ֆայլ է ինքը դառնում եւ կարելի է տեքստեր հավաքել եւ կարելի է ընդհանուր խմբով աշխատել, նույնպես կարելի է կազմակերպել խմբային աշխատանքների համար։ Եվ հաջորդը, ասեք ջան, հաջորդը կողքինը արդեն, ահա, այսա արդեն աշխատանքային այդ սոցիալական ձևերը կազմակերպելիս կարելի է օգտագործել։ Տեսեք, լռություն կամ շշնջալ, մեկը ինչ-որ հատուկ, եթե դասին խաղեր են խաղում կամ, չգիտեմ, պանտոմիմա կամ տարբեր, հա, ուրեմն հնարների ժամանակ կարելի է կիրառել կամ հարց հարևանի, կողքին նստած աշակերտին, ու այս պարագայում կարելի է իհարկե առցանց ուսումնառության դեպքում կարելի է խմբային աշխատանքների ժամանակ կիրառել, միասին աշխատելու համար, որպես տեխնիկա, որ աշակերտը տեսնի, թե ինչ է սպասվում իրան։ Այնուհետև մենք ունենք լուսացույցը կարելի է էլի եւ խմբային աշխատանքների համար կիրառել գույներով, հա, կամ կարելի է ինչ-որ հրահանգներ տարբեր տալ եւ օգտագործվում է ուրեմն համապատասխան նպատակներով։ Մեր հաջորդ գործիքը արդեն էլեկտրոնային ժամացույցն է, երբ որ մենք կոնկրետ խմբային աշխատանքների դեպքում կամ թեկուզ որևէ առաջադրանքի դեպքում մենք ժամ ենք նշանակում եւ արդեն էլեկտրոնային ուրեմն ժամացույցը օգնում է աշակերտներին նաեւ ժամանակի ճիշտ կառավարման ուշադրություն դարձնել։ Եվ մնացածը էլի մեր ժամացույցն է, որը կարելի է նաեւ օրվա, հա, ամիս ամսաթվով ունենալ գրատախտակի վրա, նշել եւ այստեղ նույնպես ունենք ձայնային հնարավորություններ ներքևի հատվածում, որտեղ կարող են ուրեմն ձայնով արդեն հիշեցում տալ աշակերտին, որ վերջացել է աշխատանքի ժամը եւ ունենք նաեւ օրացույց։ Ինքը փոխարինում է էլեկտրոնային գրատախտակին եւ ամենահետաքրքիրը, որ աջ անկյունում, ասեք ջան, եթե աջ անկյունում նայենք, փոքրիկ ներքևի հատվածում մենք ունենք փոքրիկ մի հատ կոճակ, որը արդեն գնահատումն է դասից հետո, չէ, սա կարող ենք փակել այ հենց աջ անկյունի ներքևի հատվածում։ Պետք է, ահա, չէ, այստեղ չի, որտեղ աշակերտները գնահատում են դասը։
Ամենաներքևի հատվածում, այս մասերում պետք է լինի։ Մենք այստեղ պետք է ունենանք ուրեմն գնահատման հնարավորություններ։ Ճիշտ ասած, դա չգիտեմ, կարող է ստեղ։ Մի հատ փորձենք, որտեղ տարբեր տեղ, հա, վերևինը, չէ, մի վայր, հա, մի հատ վերևինը փորձենք, այ դրա, այ ճիշտ է, ներքևի հատվածը, չէ, ճիշտ է, open new poll կամ ներքևի հատվածում, այդտեղ մի հատ փորձենք այս երկուսից մեկը, որովհետև տարբեր են, ինձ մոտ համակարգչում ուրիշ տեսք ունի, ուրիշ կառուցված, հա, եւ դասի վերջում արդեն գալիս է գնահատման պահը, աշակերտները կարող են գնահատել եւ նաեւ թողնել իրենց հարցերը։ Կարող են փորձել։ Եվ իհարկե վերջում տոկոսային հարաբերությամբ ուսուցիչը տեսնում է ընդհանուր աշակերտների գնահատականը։ Իսկ վերևում կարող են հարցեր գրել եւ այդ հարցերը ուղարկել ուսուցչին։ Եվ այսքանը ուրեմն այս հարթակի մասին, կարող եմ ասել, որ շատ հեշտ է այն օգտագործել դասին, քանի որ առանձնապես բարդ ուրեմն ինքը ծրագիր չէ։ Ես նույնպես ավարտեցի, սիրելի ունկնդիրներ, հարցերի դեպքում սիրով ձեզ կպատասխանենք, եթե հարցեր չունենք, բայց երևի կարող ենք արդեն ամփոփել։ Կարծում եմ, մեր այսօրվա վեբինարը ինչ-որ չափով թեթևացրեց մեր այս առցանց առօրյան եւ նաեւ թույլ է տալիս որոշ հարցեր, մասնավորապես տեխնիկական հեշտությամբ լուծել, խնայել մեր ժամանակը եւ ինչու՞ չէ կիսվել մեր փորձով եւ օգնել նաեւ մյուս գործընկերներին։ Սիրելի գործընկերներ, ուզում եք ինչ-որ բան ասել։ Շնորհակալություն եմ ուզում հայտնել, շատ հետաքրքիր էր Սրբույր ջան եւ մնացած բոլորին էլ նույնպես շնորհակալ եմ հետաքրքիր ինֆորմացիա ստանալու համար, ինչ որ տեսա, ես հուսով եմ, որ կկարողանանք այս քիչ ժամանակում, ինչ մնացել է մեզ այս տարվա համար եւ նաեւ ապագայում կիրառել։ Այո, իհարկե, ես կարծում եմ օր-օրի մենք բոլորս ինչ որ նոր բաներ ենք սովորում։ Եթե ժամանակին մենք դա անում էինք, քանի որ մեր գլոբալիզացիայի ժամանակաշրջանում դա քիչ թե շատ պետք էր գալու մեզ, բայց ոչ ոք չէր պատկերացնում, որ անցումը կլինի այսքան կտրուկ, բայց կարծում եմ, որ իսկապես մենք դեռ կսովորենք, կօգնենք միմյանց եւ կհաղթահարենք եւ դրանով կնպաստենք նաեւ ուսումնառության բարելավմանը։ Ես շնորհակալություն եմ հայտնում ձեզ, սիրելի գործընկերներ, եւ սիրելի ունկնդիրներ, հարցերի դեպքում, ինչպես արդեն նշեցինք, ուրեմն կարող եք թողնել այդ ուրեմն դպրոցի Facebook-յան էջի հենց վեբինարի ուրեմն հղման ներքևում, մենք սիրով կպատասխանենք ձեր հարցերին, եթե մեկնաբանություններ ունեք, նույնպես սիրով կարձագանքենք։ Շնորհակալություն։ Ոնց որ մենք հարց ունենք։ Հա, ուրեմն հարցը կտեղադրվի մեր վեբինարի ուրեմն հղման տակ։ Մենք սիրով կպատասխանենք։ Շնորհակալություն ենք հայտնում։ Ես այո, ուրեմն հղումները բոլորը կդնենք հենց կայքում, վեբինարի տակ։ Հարցը այդպիսին էր, թե արդյոք կարող ենք հարցերը հղումները, հա, ներկայացված հավելվածների տեղադրել։ Այո, կտեղադրենք անմիջապես հենց վեբինարից հետո։ Շնորհակալություն ենք հայտնում եւ այսպիսով եզրափակում ենք մեր այսօրվա հանդիպումը։ Շնորհակալություն, կհանդիպենք հաջորդ շաբաթ օրը մեր հերթական վեբինարին։ Առողջ եղեք, ցայսություն։